Լուրեր լրատվականծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Աշնանը տարեշրջանային վարակների ակտիվություն է նկատվում, սակայն այս տարի գրիպանման հիվանդությունները ավելի քիչ են։ Ինչ վերաբերում է համավարակին, ապա մարզում նահանջը ակնհայտ է։ Կապանի բժշկական կենտրոնում այս պահին ընդամենը 2 հոսպիտալացված մարդ կա։ Մանրամասները տեսանյութում։ Ամեն տարի սեզոնային սուր շնչառական վարակները գլուխ են բարձրացնում։ Կապանի բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքում արդեն վիրուսային վարակի որոշ բարձրացում է նկատվում։ Վերջին 7 օրվա ընթացքում 15-ից 17 դիմող է եղել։ Վերջին շաբաթվա ընթացքում դիմելությունը հաճախակի է լինում, արտահայտված ռինիտի երևույթներով, քթոսությամբ, և եղել են դեպքեր հազով, եղել է դեպքեր մեկ դեպք, ունեցել ենք մի փոքր բարդացած իրավիճակ, հաշվի առնելով նաև երեխայի անամնեսը, որ տարապ մեր բրոնխյալ որոշակի հիվանդություններով, իրեն մոտ արտահայտվել է ուղղակի աբստրուկտիվ համախտանիշով և թեթև շնչական անբավարարությամբ։ Մնացած բոլոր դեպքերում հիվանդությունը կրել է նորմալ ընթացք, արտահայտվել է կատարալ երևույթներով, գրիպին բնորոշ, վիրուսային վարակներին բնորոշ քթարտադրությամբ, ջերմությամբ, ընդհանուր թուլությամբ և փսխումներով։ Սեզոնային վիրուսային վարակը ոչ մի կապ չունի COVID-19-ի հետ, ծնողներն անհանգստանալու պատճառ չունեն, նույնիսկ անցյալ տարվա համեմատ վարակի թույլ ֆոն է։ Կա հիմա որոշակի արտահայտում, բայց նշեմ, որ եթե համեմատելու լինենք անցած տարվա տվյալներով, այս տարի բավականին մեղմ ընթացքով։ Կարծում եմ, որ այստեղ մեծ նշանակություն ունեցել նաև կորոնավիրուսի դեմ պայքարի մեր բոլոր միջոցները, հատկապես դիմակների կրումը, որ էլ ավելի մեղմացրել է այսօրվա դրությամբ սեզոնային վարակների արտահայտման և տարածվածությունը և ծանրությունը։ Մարզում այս պահին COVID-19-ով բուժվող 5 հոգի կա, որից 2-ը հոսպիտալացված են Կապանի բժշկական կենտրոնում, մյուս 3-ը առողջության առաջնային պահպանման ուղակի հսկողության ներքո են։ Մինչ օրս մարզում վարակի 620 դեպք է արձանագրվել, 610-ը բուժվել է, գրանցվել է 5 մահ։ Մոտ օրերս բուժվողները տուն կգնան և կենտրոնի COVID-19-ի բաժանմունքը առայժմ կփակվի։ Հայաստանում սեպտեմբերի 9-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 199 նոր դեպք, առողջացածների թիվը ավելացել է 431-ով, ընդհանուր առմամբ արձանագրվել է մահվան 905 դեպք։ Առողջապահության նախարարությունը հայտնում է, որ վերջին 24 ժամում մահացել է 2 քաղաքացի, 89 տարեկան կին և 79 տարեկան տղամարդ, նրանք ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Մարզային և հանրապետական մյուս լուրերը տեսաշարով։ Գորիսում վարարական գետի աչափնյա հատվածը վերակառուցվում է։ Քաջարանում մեկնարկած շինարարական աշխատանքները լայն թափ են ստացել, միաժամանակ ապամոնտաժվում են ապօրինի շինությունները։ Թուրք-ադրբեջանական համատեղ մեդիա պլատֆորմը ահռելի ճակատ է բացում Հայաստանի, Արցախի և Սփյուռքի համար, խնդիր կա համախմբելու տեղեկատվական ներուժը և ծառայեցնելու համընդհանուր օրակարգին, Աբրահամյան։ Ապրիլյան քառորդյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովն իր ամփոփիչ զեկույցը սեպտեմբերին կներկայացնի խորհրդարանի նախագահին։ Հայաստանում վերջին 24 ժամում արվել է համավարակի սկզբից մինչև օրս ռեկորդային 3518 թեստավորում։ Թեստերի նման մեծ թիվը պայմանավորված է նաև նրանով, որ դպրոցներում դասերի մեկնարկին ընդառաջ թեստավորում են անցնում ուսուցիչները։ Ալկոհոլային թունավորումից վերջին 1 օրում մահվան 1 նոր դեպք է արձանագրվել, առողջապահության նախարարության խոսնակ։ Արցախի հանրապետությունում կորոնավիրուսի 1 նոր դեպք է հաստատվել։ Ռուսաստանի Դաշնությունից դրամական փոխանցումները նվազել են Ամերիկայի Միացյալ Նահանգներից աճել։ Քաղաքացիների նկատմամբ դիտավորությամբ բռնություն գործադրելու համար մեղադրանք է առաջադրվել ճանապարհային ոստիկանության տեսուչներին։ Ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովը հավանություն տվեց օրենքի նախագծին, որով մասնավորապես տրվում է հայրության արձակուրդի հնարավորություն։
Միջազգային լուրեր մեծ 7-նյակի երկրների արտգործնախարարները համատեղ հայտարարությամբ Ռուսաստանից պահանջում են պատժել Ալեքսեյ Նավալնիի թունավորման համար պատասխանատուներին։ Ըստ նրանց, ընդդիմադիր գործչի թունավորման դեպքը արդեն հաստատված է։ Ռուսաստանը հերքում է իր առնչությունը։ Ռուսաստանցի բժիշկները ըստ պաշտոնական հայտարարությունների Նավալնիի օրգանիզմում թունավոր նյութ չեն հայտնաբերել։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Իրանի և Ռուսաստանի առողջապահության նախարարությունները քննարկում են կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ ստեղծելու հարցը։ Վրաստանում կորոնավիրուսի հետ կապված իրավիճակի վատ տարածման պատճառով արգելել են հարսանիքները, հոբելյանները և հոգեհացերը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն ռուսական հեռուստաալիքներին տված հարցազրույցում հայտարարել է, որ ինքն ու իր ընտանիքը չեն պատրաստվում փախչել որևէ երկիր։ Ռուսաստանում տեղական ընտրությունների նախաշեմին իրավապահները խուզարկություններ են սկսել անկախ թեկնածուներ առաջադրած Կրեմլին քննադատող կազմակերպություններում։ Լեհաստանը Գերմանիային առաջարկել է իր գազային ենթակառուցվածքը Հյուսիսային Հոսք 2-ից Բեռլինի հրաժարման դեպքում։ Մարզական լուրեր. Ազգերի լիգայի երկրորդ տուրում Հայաստանի հավաքականը Երևանում ընդունելով Էստոնիային հաղթեց 2-0 հաշվով։ Իսկ մեր մրցակիցները Հյուսիսային Մակեդոնիան և Վրաստանը չպարզեցին հաղթողին 1-1։ Երրորդ տուրում Հայաստանի ընտրանին Երևանում կխաղա Վրաստանի հավաքականի հետ։ Այդ խաղը նախատեսված է հոկտեմբերի 11-ին։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Պրոֆեսիոնալ ֆուտբոլիստների ասոցիացիան որոշել է Անգլիայի պրեմիեր լիգայի նախորդ մրցաշրջանի լավագույն ֆուտբոլիստին, նա Մանչեսթեր Սիթիի կիսապաշտպան Կևին Դե Բրյուինեն է։ ԱՄՆ թենիսի բաց առաջնության կանանց մենախաղի կիսաեզրափակիչի առաջին զույգը հայտնի է, եզրափակիչի ուղեգրի համար առաջինը կպայքարեն Ջենիֆեր Բրեյդին և Նաոմի Օսական։ Տոկիոյի օլիմպիական խաղերի կազմ կոմիտեն կամավորականների համար առցանց դասընթացներ է սկսել։ Դրանք մեկնարկել էին անցյալ տարվա հոկտեմբերին և համավարակի պատճառով դադարեցվել փետրվարի 22-ից։ Օդերևութաբանների կանխատեսմամբ սեպտեմբերի 10-ից 14-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Լուրեր լրատվական ծրագիրներ եթերում ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։